այս երագույնը, որոնք ստորագրեցին մեր տղաները, օգոստոսի 3-ին առավոտյան ժամ 6-ին Արարատի գագաթին ծածանվելու է։ Եվ հետա գալիս նորից այստեղ իրենց մոտ իրենց թանգարանը։ Բժշկական համալսարանի պրոռեկտորն իր խոստումը պատվով կատարեց եւ դրոշը Արարատի գագաթին ծածանվելուց 1 ամիս անց նորից վերադարձավ իր տերերին՝ հայրենիքի պաշտպաններին։ Հայաստանի դրոշից բացի բուհի ականավոր պրոֆեսորները, ինչպես նաև առաջին կուրսեցիները ստորագրում են բժշկական համալսարանի դրոշը։ Այսուհետ այս երկու դրոշը պատվելու են որպես պատմական արժեքներ։ Ուսանող եմ եղել, մասիվ հանրակացարանում եմ ապրել, այնտեղ կազմակերպել էին հանդիպում Հովհաննես Շիրազի հետ, եւ այդ ժամանակ Հովհաննես Շիրազը այսպեսի արտահայտություն արեց, ասեց. «Մասիս ես բարձրացա խոսքով, գրչով, բայց որդիներս կբարձրանան ոտքով»։ Հանդիպումը 1982 թվականին էր։ Բարոյանը Շիրազի խոսքն ընդունել է որպես պատգամ եւ առաջին իսկ հնարավորությունն օգտագործել քայլերը դեպի Արարատ ուղելու համար։ Արդեն 12-րդ տարին է ուխտը կյանքի է կոչում եւ կշարունակի հաղթահարել Արարատի բարձունքն այնքան ժամանակ, ինչքան ուժերը կներեն։ Այս անգամ, ինչպես ինքն է ասում, իր հետ Սուրբ Լեռ բարձրացան նաեւ հայրենիքի նվիրյալները։ Ոչ թե մենակ հոգին, միտքը, ձեռագիրը բարձրացավ Արարատի գագաթ, այլ իրանք ինձ այդ միասին այդ գագաթում էին և ծածանում էր այդ դրոշը։ Իր հետ վերևէ բարձրացրել նաև խաչեր, որոնք օրհնվեցին և հանձնվեցին տղաներին, դրանցից մեկն էլ 94 թվականին Քելբաջարում վիրավորված Խաչիկ Գևորգյանին բաժին հասավ։ Ինձ համար մեծ խորհուրդ ունի, ես ճիշտ ասած չեմ մտածել, որ պետք է այսօր խաչ տանամ, այս խաչերը խորհուրդն է պաշտպանի բոլորին, իդեմս անձինս ինձ, իդեմս մեր հայ ազգին։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի խոսքով սա կարևոր եւ խորհրդանշական իրադարձություն է։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում բուժվող զինվորներն արժանի են մշտական ուշադրության։ Նախարարը գոհ է նաեւ կենտրոնի գործունեությունից։ Այսպիսի կարողություններ Հայաստանի Հանրապետությունում այլ տեղ չկա։ Անիրապյան, Հովանես Քյուրքչյան, Երկիրն Այսօր։